Արդեն երկու շաբաթից ավելի է, ինչ սկսվել է Սանահինի վանքի վերանորոգումը։ Աշխատանքները դեռևս նախնական փուլում են, փոխվում են տանիքի ջարդված քարերն ու ամրացվում պատերը։ Փոխվելու է նաև գմբեթի պատվանդանը, քանի որ այն շատ վատ վիճակում է գտնվում։ Առայժմ տանիքները հիմնականում մաքրում ենք, ծածկասալերը հանում ու նորից տեղադրում։ Այս տարի եկեղեցու վերանորոգման համալիր աշխատանքներ չեն նախատեսվում, վերանորոգվելու է միայն եկեղեցու տանիքը, որպեսզի ջրի կաթոցները վերանան։ Տանիքի վրա ներկայում 6 բանվոր է աշխատում։ Օգտագործում ենք հին քարերը, եթե հին քարերը չկան, նոր արդեն նոր քարեր ենք տաշարանում։ Առայժմ դեռ փոքր մանր աշխատանքներ են, հաջորդ տարվանից կսկսեն մեծ մասշտաբի աշխատանքները, մենք այս տարի արդեն այս եկեղեցու տանիքներ ենք փոխելու սարքենք։ Նախատեսվածը դա է։ Վերանորոգման աշխատանքները ֆինանսավորում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Աշխարհիկ Նիազյանի խոսքով նախատեսված աշխատանքները կավարտեն 2 ամսից։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։